Ես որ կանչում եմ։ Ինչու՞ ես բարի հաշում ժամանել։ Ես որ կանչում եմ։ Ինչու՞ ես բարի հաշում ժամանել։ Որ ես կանչում եմ։ Ինչու՞ ես բարի հաշում ժամանել։ Ինչու կոտրես իր։ Աշխատավ որ ես ձևանում։ Ինչու կոտրես։ Քեզ որ կանչում են, ինչու չես բարի հաճում ժամանել։ Դե գործը վերջացնել գալու ես։ Ձենը կտրի, քաշել հարցնում։ Հորդ հասակին հետ, ոնց ես խոսում հետը։ Հարգող է ձևանում, որ քեզ կանչում են, ինչու չես բարի հաճում ժամանել, ընկեր մինիստար։ Քեզ սպասում էր ետևիցդ ինքնաթիռ ուղարկեն։ Գործ էի անում, գործը վերջացնելու էի ու գամ։ Ես քեզ քանի օր էի սպասելու։ Մեծ բանի չես, թեկուզ մի երկու օր էլ սպասեիր։ Հնձածդ խո չի տոնասուն։ Լավ, Պավլե, համբեր։ Թողեք ես, թողեք ասում եմ։ Դա թողեք էլի, թողեք ասում եմ, Ադամ Ջերի։ Դա թողերի, ես դրամ թողեք, դոտ ասում եմ թողեք էլի, թողեք ասում եմ էլի։ Հոգիս կերակ էլի, կողմություն են արել, կարծում են, բարեգործություն են արել։ Թող, ախր դրա եղած նիչ, ախր երկու մատով կխեղտեմ։ Չես պահիր, Պավլե։ Եկել կնգանման ճանգրդում է։ Բան է ուզում ասել, թողա մարդավարի ասի, ախար ինչի համար։ Գիտի, որ չեք թողնի սատկասնեմ, դրա համար էլ հայհոյում է։ Բադատղամարդու գործ է։ Դոնա դրա վզին նայք, բադրավրա տղամարդու շնորք կա։ Բա չէ, ձեր արածն է տղամարդու գործ։ Հա, նա գաննել մի կողքից կախել է, չգիտի որ ձերից կառնեմ ու… Ոչխար եք մորդել դրա համար, հասկացա՞ր։ Դու հա, ոչխար են, ոչխար էինք մորդել, բա քեզո չէի մորդելու։ Կողություն եք արել։ Գողը դու ես զրյակեր շանվորդի։ Հա եղավ, Պավլե, այդ ոնց ես խոսում պետության հետ։ Ո՞վ է պետությունը, դա է պետությունը, դու ես պետությունը, որ պետության հարցը ձրի ուտում ես, ուրեմն պետություն ես։ Թող, թողեք ես, թողեք, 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 թող, Աստավիչ։ Դո, արածը թունց չի, հնձածը թխոտ չի։ Բաքո մեռնելու ժամանակներ։ Բա հիմա ես ինչ անեմ։ Հեշտ է գտար։ Եկար ու քեզ մար քնեցիր։ Հավիտյանս, թե նորկին բերեմ, են տներին, դռներին, դո ենց ինձ էլ մտի կանի, ամոթ է, ժողովրդը որաս գծի ծաղի։ Դու էլ վայթ եմ նեղանաս, են աղջիկ ժամանակներից էիր խրով կան։ Ու թե ինչ վերեմ ասեմ ամոթե, են տներին, դռներին, ով մտի կանի։ Շունը եկա տեսա, կերտ ողջի եղել սատկել է, են տանձն էլ ընդեղ է թափվել ու պտել։ Մաքուր փոխնորդն էլ ես վերջանում է։ Քարիդ համար մի նեղացիր, տաշել եմ տվել քարդ, 600 ռուբլական կապույտ քարե, ձեր գյուղի քարհանքից։ Վարպետն էլ քեզ ճանաչում էր,
Hiç mi gömer yere kazamanak neriz? Kağak hem kançel. Esor kağak hem gönüm dağıran set. Yes kez kani hıntreci or inç hamar mi ahçik tınez. Ay esor avori hamara yi hıntrum. Dağır kıt amen mege yirkengana ırkhele kağakumu duru pagel. Ahçik net beşçer lini. De laf. Yes gorzunem gnam. Tağır kıs basum en. Ճապոնիայի վրա որ ռումբը գցեցին, այդ ռումբի ստեղծողը, այդ մարդը շատ ուզեց, անունը ես լավ չեմ հիշում, այդ մարդը շատ ուզեց, որ իր Ամերիկան հաղթի, և ինչ արեց, մտածեց ու հնարեց ատոմային ռումբը. Ռումբը գցեցին ճապոնական քաղաքի վրա, ճապոնիան հանձնվեց, ճապոնիային այդ մարդը փաստորեն մենակ հաղթեց, էլ հերոս, էլ բան. Հետո կասկածեցին, որ այդ մարդը կարող էր ավելի ուժեղ ռումբ ստեղծել, բայց չի ստեղծել, վերցրին ու դատի տվին. Դատեցին ուտելո։ Հա, դատեցին, թե ինչու մի անգամի ջրացնային ռումբ չի ստեղծել։ Ճիշտ է։ Հրիա քտիրաջ։ Բոլոր երկներին էլ միշտ բռնավոր պետք է։ Ինչ։ Ասում եմ բռնավոր բոլոր երկներին էլ պետք է։ Աշխատանքի դժվար տեղեր կան։ Հողը ով կգնա աշխատելու, բռնավոր պետք է։ Որ հանցանք չլինի, այդ ոնց կբռնեն է։ Ոնց կպատայի, որ հանցանքը վերանա, չի վերանա, մեկի կինը գեղեցիկ է, այն միսինը գեղեցիկ չի, մեկը ալարում է աշխատել, բայց ուտել ուզում է, մեկը 20 ունի, բայց 21-ը վնաս չի տա։ Դե հիմա մեր ու միլիցիայի գործին նայիր, մերը ոչխարը, ոնց ուզենաս, այնպես էլ գնում է, ու գել է, թե կերավ, կերավ, չի ասում, թե չեմ կերել, էլի մի ոտ, մի կտոր բուրդ, մի քիչ արյուն թողնում է, հիմա ես մարդու գործը, գողությունը ձերքին բռնել է, ասում է գող չեմ, փիլիսոփա եմ, դե ապացուցիր, որ ապացուցես։ Ձերքին գողությունը բռնել ես, հետը քաշիր այնքան խփիր, որ լեզուն բերանում կապ ընկնի, տեսնել էլ ինչով է փիլիսոփայություն անում։ Այդու վրա ես բարգացել, ավակ քերի։ Աշխարի։ Եսա, գնանք, գանք։ Ես մի հասանքի կապեմ, որ լուրջ։ Ոչ խան ինձանից։ Էլի ունես։ Հա, կամի 15-ը։ Այդտեղ կլորացնում ես, այդ է 18-ը լինի։ Որ այդպես է, 23-ն էր, 4-ը փչացրինք, մնաց 31-ը։ 3-ը դնում եմ ավակի ուրախությանը։ Ամոթ է, այդա։ Ինչի ամոթ, արտասաման քուտարիքում նոր ամուսնանում են։ Այդ էլ նշունը ինչ ենք անելու։ Շունը որտեղից եկավ։ Հոտին խառնված է եղել, հին շուն է, մի 18-20 տարվա, ու գելը գալուց կես ժամ առաջ դրա պարաված ձենն է լսվում։ Հրի։ Իմ կարծիքով զգում է, լսողությունն էլ է թուլացել, աչքի լույսն էլ բերանում է լատամ չկա, պիտի որ հոտարությունն էլ կորցած լինի։ Ես իմ զուտ զգում է, իշտ է ինչով աստված գիտե։ Սատան են ասմա ես ոչ հարնստեղ 10 հարոտ արա, նորի չես ու քաղաք։ Մի տոննա խոտը արժե 150 ռուբլի, 150 ռուբլի փողը 4 ոչխարի անում, Պավլե նորեկար մի տոննա խոտ է հնձում։ Ամենալավ հնձվորը Հարութի Վանին էր, նա անհաղթելի էր, նա տանկ էր, հետո Մաթևոսյան Ռաֆիկն էր, հետո ավակի Սուրենը, ես 8-րդն էի,
Այդ նշումը եղբորս այգում կկապենք, միշև ես գործը վերջանը։